Ընկերություն, որը 178 տարի շարունակ հաջողում և գերազանցում է օպտիկայի ոլորտում։ Մենք խոսում ենք ցայսի մասին։ Հոլիվուդյան ամենանշանավոր ֆիլմերից, այդ թվում Օսկարակիր գլուխգործոցներից մինչև մեր ամենօրյա տեսողական փորձառություն։ Ցայսը ստեղծում է կատարյալ օպտիկա լավագույն պահերի համար։ Իսկ հիմա մենք ցայսի բացառիկ դիստրիբյուտոր Linz Optikum ենք, որը հպարտորեն ներկայացնում է գերմանական որակը Հայաստանում։ Շրջանակի ընտրությունից հետո ուղևորվում ենք աչքի հետազոտության սարքավորումները բացահայտելու։